նախորդ տարվա բյուջեի եւ ներկայիս բյուջեի տարբերությունը կազմում է մոտարապես 50 միլիարդ 49 միլիարդ եկամտային մասով է աճ նախատեսվում, մոտարապես 52 միլիարդի չափով նախատեսվում է աճ ծախսային մասով, դեֆիցիտի մասով ունենք մոտարապես 4 միլիարդ դրամի ավելացում։ Իհարկե դեֆիցիտի առումով դրական միտումներ են արձանագրվելու այն պարզ պատճառով, որ ավելի շուտ դեֆիցիտը ֆինանսավորվելու է ներքին աղբյուրների հաշվին 103 միլիարդը, մնացած մոտարապես 10-11 միլիարդի շրջանակներում ֆինանսավորումը լինելու է արտաքին աղբյուրների հաշվին։ Ինչպիսի մարտահրավերների կարող է բախվել 2015 թվականի պետական բյուջեն։ Նախ եւ առաջ մենք ունենք անդամակցության խնդիր Եվրասիական միությանը եւ բնականաբար Եվրասիական միության անդամակցության հետ կապված անորոշության դաշտն է ստիպում, որպիսի բյուջեի ցուցանիշները լինեն այսքան համեստ։ Կարող են բերել 2015 թվականի այն կանխատեսումային ցուցանիշները, որոնք դրված են 15 թվականի բյուջեի հիմքում։ Արդյունաբերությունը կաճի 3.7%, գյուղատնտեսությունը 4.2%, շինարարության ոլորտում կգրանցվի 2% աճ, ծառայությունների ոլորտում 4.5% եւ ընդհանուր հնան 4.1%։ Այսինքն սրանք բոլորը այնպիսի ցուցանիշներ են, որոնք կարելի ասել հնարավոր է որ լինեն եւ կանխատեսումները մեծամասամբ իրականության համապատասխան 0.5 կամ 1% շեղումով իրագործելի են, սակայն սրանով տնտեսության զարգացումը ապահովել, մրցունակություն ապահովել կարծում եմ չի հաջողվելու։